Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Այսօր սեպտեմբերի 21-ն է, մեր մայր հայրենիքի անկախության 22-րդ տարեդարձը։ Եվ ես ուզում եմ այսօրվա մեր հաղորդումը սկսել շնորհավորելով մեր բոլոր հայրենակիցներին այդ մեծ տոնի արդիվ և ցանկանալ մեր մայր հայրենիքին անամպ երկինք, խաղաղություն և բարորություն։ Իմ Հայաստան, իմ քաղցրանուն, իմ բարձրանուն, իմ տարապած, իմ փառապանց, հների մեջ դու ալեհեր, նորերի մեջ մանուկ ջահել, դու խաղողի խաչմարված վազ, վշտերդ ջուր, ինքդ ավազ, դու բարդենի սաղարթաշատ, առումի վար, փրված փշատ, դու կիսավեր ամրոց ու բերդ, մագաղաթյան մատյանիդ հետ, դու զվարտնոց, ավեր տաճար, կոմիտասյան ծիրանի ծար, դու ջրաղաց խորունգ ձորում, դու հորովել անուշ ծորում, հայ գութանի արծաթ հոգի, դու նետ նիզակ, մկուտ կոպիտ, դու հայրենի ծխանի ծուխ, դու անգիր վեպ, դու սասնածուր, իմ Հայաստան, իմ փառապանց, իմ տարապած, իմ բարձրանուն, իմ քաղցրանուն, դու մրգերի շտեմարան, ոսկևազյան գինու մարան, դու թավշեդեղց, դու փրփուրհաց, արտաշատյան խաղող սևաչ, դու Սևանի վառվող կոհակ, Երևանի սյուն ու խոյակ, դու հանգրվան, կանչող փարոս, դու հայկական գերբ ու դրոշ, խոսում վկա կոտորացի ու վճիտ աչք ցամքած լացի, արդարության ահեղատյան, սրի պատյան, սիրո մատյան, միշտ հին ու նոր իմ Հայաստան։